Շնորհակալություն, պարոն վարչապետ, նաև ուզում եմ տեղի կացնել, որ չզեկուցվող հարցերի թվում մեկ շատ կարևոր որոշումներ են կունեցել, որոնցից երկուսը ներկայացվել են հաստատման կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից։ Այդ երկուսից առաջինը վերաբերում է ուսուցիչներին, և երկու հիմնական հարց են կարգավորում այս նախագծով։ Առաջին, արտամրցութային կարգով Լեռնային Ղարաբաղից տեղահանված ուսուցիչներին աշխատանքի անցնելու հնարավորություն են ընձեռում։ Բոլոր դեպքերում, երբ մենք ունենում ենք թափուր ուսուցչական տեղ, ապա մրցութային կարգ նախատեսված։ Այս պահին ըստ նախարարության տվյալների մոտ 1500 այդպիսի աշխատանքային տեղեր կան, որոնց կարող են հավակնել մեր բնի տեղահանված անձանց ուսուցչական մասնագիտություն ունեցողները։ Հետևաբար առաջին հնարավորություն ենք տալիս, որ արտամրցութային կարգով իրենք ընտրեն թափուր աշխատատեղը և հայտ ներկայացնեն այդ տեղը զբաղեցնելու համար։ Երկրորդ կարևոր հանգամանքը, որ կարգավորում ենք, այն է, որ այդ եղանակով այդ աշխատանքային տեղը ընտրած անձը, բացի իր աշխատավարձի, կստանա նաև 30% հավելում իր աշխատավարձի նկատմամբ, որը ըստ ընդհանուր կարգի տեղի է ունենում, երբ որ նախարարությունը գործուղում է որևէ մարս աշխատանքի համար։ Եվ բացի այդ, մենք ունենք բնակավայրեր, որոնք առանձնացրել ենք այդ ցանկում, որտեղ բացի այդ 30% աշխատավարձային հավելումը, լրացուցիչ ևս 50,000-ական դրամ հավելում կվճարենք։ Դրանք են Սյունիքի և Վեզորի մարզերի բոլոր բնակավայրերը, և Գեղարքունիքի, Ճամբարակ և Վարդենիս համայնքների բնակավայրերը, ինչպես նաև Տավուշի մարզի, Նոյեմբերյան, Իջևան և Բերդ համայնքների բնակավայրերը։ Այսինքն, խրախուսելով երկարաժամկետ առումով մարդկանց ընտրությունը դեպի սահմանամերձ այն հատվածներ կամ այն մարզեր, որտեղ մենք կցանկանայինք, որ մարդիկ որոշում կայացնեն, նաև հետագայում այդ ուղղությունով տարբերակված բնակարանային ապահովության ծրագրեր ենք նախատեսում, որ կմշակենք և կներկայացնենք հաստատման։ Ուզում ենք հիմա արդեն որոշակի խթաններ լինեն, որ մարդիկ իրենց որոշումները կայացնելու ժամանակ համեմատության մեջ հաշվի առնեն։ Սա առաջին որոշմաններ վերաբերում։ Երկրորդ կարևորը, դա կրթության հանրակրթության բլոկում այդ երկու որոշումներ, ճիշտ է, երկուսը մեկ որոշում է, հա, այդ երկուսը մեկ որոշում է, և մեկ որոշում էլ վերաբերում է ուսանողներին, բացակայուն և միջին մասնագիտական կրթություն ստացող ուսանողներին հնարավորություն ենք տալիս իրենց ուսումը շարունակել հայաստանյան հաստատություններում, ստանալով կրթաթոշակային աջակցություն, ինչը կօգտագործվի վճարովի ուսման տեղերի դեպքում վճարը կատարելու համար։ Այդպիսի ընդհանուր առմամբ 4600 ըստ նախնական գնահատականների ուսանողներ կարող են լինել, որոնք կարող են ընտրել իրենց ուսումը շարունակելու հնարավորությունը, 2100-ը բարձրագույն կրթության մասով և 2500-ը միջին մասնագիտական կրթության մասով, և նախարարությունը կատարել է այսպիսի աշխատանք, վերցրել է Հայաստանում տարբեր մասնագիտությունների գծով վարձավճարների չափերը, որոշման հավելվածով սահմանված է, թե որ մասնագիտությունը ընտրելուց այդ կրթաթոշակի չափը որքան կկազմի, և այնտեղ կա 400-ից մինչև 700,000 միջակայք, օրինակ բարձրագույն կրթության տեղերի համար ըստ մասնագիտությունների։ Եթե ուսանողը կընտրի այնպիսի բուհ, որ այդ մեր սահմանած չափն է կամ դրանից պակաս, ապա ամբողջ հատուցում կստանա։ Եթե կընտրի այնպիսի բուհ, որտեղ մի քիչ ավելի է այդ վճարը, ապա մեր տված այդ, օրինակ, 450,000 դրամին կարող է ավելացնել ևս 30,000 դրամ տարեկան, որ այդ վճարը կատարի։ Բայց ընդհանուր առմամբ բոլորին ըստ էության միջինացված այս աջակցությունը ցուցաբերելով, մենք հնարավորություն ենք տալիս ընտրել այնպիսի բու, որ պետության տված աջակցությունը բավարար կլինի կրթությունը առանց իրենց կողմից հավելման շարունակելու համար։ Սա կրթությանը վերաբերող երկու որոշումներն էին, և մեկ առողջապահության բնագավառում աշխատողների համար որոշման նախագիծ ենք ներկայացրել հաստատման, դա վերաբերում է նրան, որ առողջապահության բնագավառում ըստ մեր կարգավորումների պահանջվում են որոշակի կրեդիտներ, որոնք որ պետք է տվյալ աշխատակցի կողմից հավաքված նրա աշխատանքային ստաժի կամ մասնագիտական վերապատրաստման հատուկ դասընթացներ անցնելու համար, դա օրենքի պահանջ է, հաշվի առնելով, որ տեղահանվածները կարող է որոշակի դեպքերում այդ պահանջներին չբավարարեն, որովհետև Լեռնային Ղարաբաղում այդպիսի համակարգ դեռևս ներդրված չի եղել, մենք օրենքի նախագիծ ենք պատրաստել, որ ներկայացնենք ազգային ժողով և հաստատենք, որպեսզի անցումային ժամանակահատված տանք մինչև 2025 թվականի հունվարի 1-ը, որ առանց այդ պահանջը բավարարելու իրենք հնարավորություն ունենան աշխատել,
ընդհանրացում էլ համապատասխանություն կա պահովեն այդ պահանջներին եւ 2025 թվականի հունվարի 1-ից այդ աշխատատեղերը կզբաղեցնեն ինչպես Հայաստանի Հանրապետությունում այդ ոլորտի մասնագետները զբաղեցնում էին այսինքն այս 1 տարի եւ 3 ամիսը եւ եթե անհրաժեշտ լինի մենք հետագայում կարող ենք այդ մանակահատվածը եւս մի քանի ամսով ավելացնել բոլորին հնարավորություն տալով այդ համապատասխանեցման ընթացքը սահուն ձևով իրականացնելու համար Սրանք էին նաև այն 3 որոշումները, որ այսօր չզեկուցող հարցերի տվում մենք հաստատեցինք։